Տժվժիկը ասում է, դարի սուտը, էն էլ դարի սուտը, էն էլ ինձ է ասում։ Ինձ էն մարդուն, որը հայտնի է միշտ ճիշտ խոսալով։ Իմ բոլոր ծանոթները, որ մի բան են ուզում ասեն, ասում են, Էռնա, այ քո նման սուտ չի խոսում։ Ես ընդհանրապես սուտ չեմ խոսում։ Ընդհանրապես իմ կյանքում ես սուտ չեմ խոսում։ Ես կարամ անտեսեմ, եթե ես չեմ ուզում պատասխանեմ ձեր հարցին, ես կարամ ծիծաղի տամ, բայց սուտ չեմ խոսում։ Մանավանդ միտումնավոր։ Տենց բան բացարձակ իմ կյանքում գոյություն չունի։ Բայց դարի սուտը ասելով, ինչի մասին է, գիտեք, խոսքը։ Գինու փառատոնի, որտեղ ես ասում եմ, որ ոչ մի խմած մարդ չկար եւ ոչ մի կնոջ մատով կպած չկան, ոչ մեկին ձեռ չեն գցել։ Հիմա դա ի՞նչն եմ այդտեղ ես խաբում, էն էլ որ դարի սուտն եմ ասում, ում եմ խաբում, ինչ ունեմ ես ձեզ խաբելու։ Շատ ճիշտ եմ ասել։ Այսքան հոլովակներ կա, միլիոն հատ հոլովակ կա բոլորի կողմից, եւ հայերի կողմից, եւ տուրիստների կողմից։ Միլիոն հատ հոլովակ կա։ Մի հատ խմած մարդ ցույց տվեք մեջը։ Այդքան ժամ ման եկանք, մի հատ մարդ չտեսանք խմած։ Ու դա նշանակում է, որ անգամ ռուսները, որոնք հայտնի են իրանց ալկոգոլիզմով, մեր երկրում իրանք սթափվում են։ В прямом и переносном смысле, ու իրանց կարգին են պահում, պարկեշտ են պահում, դա մեր մշակույթի ազդեցությունն է, даже այդ ալկոգոլիկների վրա։ Հայաստանում մի հատ կեղտոտ խոսք իրանք ասած չկան, սուտ եմ ասում։ Սկզբից որ եկել էին, ինչ որ բառեր էին ասում իրանց, հետո միանգամից հայերը իրանց ուշքի բերեցին, ասեցին, որ էսի ձեր երկիրը չի, ստեղ տենց չեն խոսում, ստեղ հարգանք գոյություն ունի, իրար նկատմամբ ուզում եք տանը առանձին խոսացեք, բայց մեր ներկայությամբ մեր մոտ տենց չի կարելի։ Ու վերջ, մեր երկիրը իրանց փոխեց, հասկանում եք, ինչքան հզոր մշակույթ ունենք, որ առանց վիճելու, առանց կռվելու, առանց ինչ որ հատուկ բան անելու, մենք նենց ենք իրանց վրա ազդում մեր մշակույթով, որ իրանք облагораживаются։ Ոչ կեղտոտ խոսքեր են ասում փողոցում, ոնց որ իրանց մոտ սովորաբար տենց է։ Ոչ խմում են անգամ գինու փառատոնի։ Պատկերացնում եք, դա ինչ հզոր տեղեկատվական պրոպագանդա է մեր օգտին իրականությունը պատմելով, որ խմողները մեր երկրում չեն խմում գինու փառատոնին։ Եվ ոչ մի կնոջ մատով չեն կպել, այդքան ման ենք եկել, այդքան բաց հագնված կանայք, մեկը մեկին մատով չի կպել։ Տեսնում եք, ինչքան լավն ենք։